Հայկական դիրքերի վրա կրակ բացելով Ադրբեջանը նաև մեսիջ է ուղարկում Թուրքիա հունվարի 14-ին հայ և թուրք պատվիրակների մոսկովյան հանդիպմանն ընդառաջ։ Այս կարծիքին է փորձագետ Կարեն Հովանիսյանը, սահմանային երեկվա սրացումները փորձագետը նաև կապում է Ղազախստան հայկական զորախումբ ուղարկելու հետ։ Երբ որ Ադրբեջանը եւ Թուրքիան 44-րդ պատերազմից հետո անդադ խոսում էին, բարձրաձայնում էին, թե հայկական բանակ այլևս չկա, գոյություն չունի, ջախջախվածի եւ այլն, հանկարծ նույն հայկական բանակից պանթուրքիզմի հենասյուներ համարվող երկրներից մեկում, որը որ Էրդողանն է համարում, Հայաստանը զորք է ուղարկում, որը որ վիրավորում է թուրքական, այսպես, ինքնությունը եւ ինքնասիրությունը, դրա մասին նաեւ հենց թուրքերն են Թուրքիայից ահազանգում, Էրդողանի, Մերձ Էրդողանյան վերլուծաբանները եւ փորձագետներն են նույնիսկ այսպես հիստերիկ արձագանքում դրան։